Սիրելիներս, այս անգամ էլ պատրաստելու եմ խոզի մսի ճարկո։ Ընտրել եմ ոսկրոտ կտորներ, սկզբի համար կտրտել եմ, լվացել, սպասել ջուրը քամվի, հիմա կհամեմ եմ և կշարունակենք։ Համեմելու համար օգտագործելու եմ սկզբից աղ, համեմունքները լցնելու եմ ձեռքով, որպիսի ստացվի ճիշտ։ Իհարկե կուլտուրայի կանոններին մի փոքր դեմ է, բայց ամենայն դեպս ձեռքով ավելի ճիշտ է ստացվում։ Աղը լցնելուց հետո կլցնեմ չորացրած ռեհան, որը յուրահատուկ համու հոտ է տալիս մսեղիքին, այնուհետև կլցնեմ չորացրած ցիտրոն, նորից շատ լավ համեմունք է հատկապես մսեղենի համար, և կլցնեմ ինչպես միշտ կարմիր պղպեղ։ Այս ամենը մի լավ կխառնեմ, կթողնեմ գոնե մի կես ժամ, որպիսի համեմվի, և կշարունակեմ։ Հիմա մինչ միսը կհամեմվի, այդ ընթացքում ես մաքրել եմ կարտոֆիլ, ընտրել եմ միջին, երևի միջինից էլ մի քիչ փոքր կարտոֆիլներ, մաքրել, կիսել, լվացել, սպասել չորանա, և հիմա սկսում ենք տապակելը։ Տապակի մեջ արդեն տաքացրել եմ բուսայուղ, հիմա կդնեմ մեր միսը, մի երեսից կտապակեմ, մի երեսից էսպես կշարեմ, կսպասեմ մի երեսը կտապակվի, այնուհետև կշարունակենք։ Հիմա ես արդեն մի կողմը տապակվում է, շրջում ենք, և սպասում մյուսն է տապակվում։ Հիմա ես սկսում ենք արդեն մեր մսերը պատրաստել, տապակից հանում ենք, հանելուց հետո լցնում ենք մեր մաքրած կարտոֆիլը, վրան ցանում աղ, ես սպասում մինչև որ կարտոֆիլն էլ տապակվի։ Հիմա մինչ կարտոֆիլը տապակվում էր, այդ ընթացքում ես կտրել եմ գլուխսող կիսալուսիններով և կանաչիներից թարմ սամիտ, որով շատ համեղ է ստացվում նման ուտեստը։ Իսկ երբ արդեն հասկանում ենք, որ կարտոֆիլը տապակվել է, նորից մեր մսերը լցնում ենք տապակի մեջ, այսպես, որից հետո վրան լցնում ենք մեր կտրտած սոսը, և կրակը մի փոքր իջեցնում, մի 3 րոպե կաշքի է, այդպես ցածր կրակով տապակում։ Ահա և վերջ, իմ խոզի մսով և կարտոֆիլով ժարկոն արդեն պատրաստ եմ, վերջում ավելացրեցի կտրտած սամիտ, ստացվեց շատ լավ, շատ համեղ, շատ անուշ է բուրում,
Եթե ձեզ դուր եկավ, ապա լայքեք, բաժանորդագրվեք, արտահայտեք ձեր կարծիքները, մինչ նոր հանդիպում։